Beth janë bërë shkucja në tesa në gjunit, jemë në trabës e stemaj me këpar berabar, a iska ma në zëvus, Andrea dar në mengë, pa që në këmi e mëna, mëna aktual të maneri që e bolër ma të kanë samar. Jef mi ka një ban aram zna të rriti, vër kari vorin, jef me në kiharki unë e karok që kanë nërë të ragi, vër ima anë mengë, jef kanë alo fëndë lajnë e luengë. Բայց մտածի թի որ այդպես կարոցենք որ յուրաքանչյուրի համար ամեն դեպքում անկախ դրանից ինքը մասնակցելու մեր առողջական ծրագրերին թե չէ օգտակար լինի եւ ինչ որ ձեւով նպաստենք մարդկանց առողջությանը ըստ այդմ առաջինը ինչ որ շատ կարեւոր է որ ցանկացած բարեկամ որ թեմայից էլ մենք խոսում ենք բժշկության թեմայից ուսմունքի թեմայից ցանկացած բարեկայում մեկ առանցքային բան, որը ոչ ուսմունքի առանցքն է, եւ ըստ այդմ նաեւ տիբետյան բժշկության առանցքն է, դա ոչ երկակիությունն է։ Այսինքն մենք եւ ոչ մի բան իրարից չենք կարող տարանջատել։ Եվ դա համատարած իրի սխալներից է, երբ որ մենք ինչ-որ բաներ տարանջատենք իրարից սկսում դիտարկել ու առանձին սա դիտարկում ենք այսպես, կյանքում ոչ միայն առողջության առումով, կյանքում ընդհանրապես։ Եվ դա մեր հիմնական խնդիրներից է եւ Երբ որ խոսում ենք հոգևոր զարգացման մասին, ու մեր դասերի հիմնական ուղղությունը իհարկե հոգևոր զարգացումն է, երբ որ մենք խոսում ենք հոգևոր զարգացման մասին, նորից եւ նորից, առանցքում սա ենք դիտարկում, ոչ երկակիությունը։ Հիմա երբ որ մի քիչ ցածրացնենք, երբ որ առողջության տեսանկյունից ենք դիտարկում, նորից եւ նորից այդ ամբողջի փոխկապակցվածությունն է, որ բժշկության տեսանկյունից մենք չենք կարող դիտարկել առանձին մարմինը, առանձին հույզերը, առանձին միտքը։ Բժշկությունը հենց ցույց է տալիս ինչքան մաքսիմալ այդ ամբողջը փոխկապակցված, եթե չես կարող ծայրը բռնացնել, որ այստեղ դա առանձին է։ Չկա եւ ոչ մի կետ, որում դու ասես, որ այս է առանձին։ Եվ դրա համար մենք նորից ու նորից այս թեմայի մասին խոսում ենք, երբ որ տիբետյան բժշկության դիտարկում արդեն անում ենք, ապա տենց երբ որ ընդհանրապես երբեմն ուսմունքներ ուսումնասիրողները, դա ինձ թվում արևմտյան մոտեցումն է, բայց ամեն դեպքում երբեմն այդ դիտարկումը կա, որ եթե դու գնում ես հոգևոր զարգացման ճանապարհով, դու պիտի անտեսես մարմինը, մենք ուսմունքում նման բան երբևիցե չենք ասում, որովհետև հատկապես բուդդայականության առանցքային գաղափարը նաև դա է, որ մարմինը այն գանձերից մեկն է, որի շնորհիվ դու կարող ես գնալ ոգևոր զարգացման ճանապարհով։ Եվ դա փաստ է, որովհետև վեց տեսակի, վեց դասի շնչող հրակներ կան, եւ բոլորը ունեն բուդդայություն, եւ բոլորը կարող են գնալ ոգևոր զարգացման ճանապարհով եւ հասնել արթնացմանը։ Այդ դա դժվար է։ Մարդն է, որ ամենամեծ հնարավորություն ունի գնալու հոգևոր զարգացման ճանապարհով։ Ըստ այդմ, մենք ուսմունքում ամենասկզբից ասում ենք, որ մարմինը դա որոշակի ձևով հենց այն գանձն է, որի մեջ առկա է բուդդայությունը եւ որը զարգացնելով դու պիտի հասնես կատարելությանը։ Դրա համար դու չես անտեսում, ոչ էլ կարճում ես։ Երկու ծայրահեղությունները վտանգավոր են։ Եվ դա այդ առանցքային է, միջին ուղու գաղափարը, ամբողջ բուդդայականության առանցքն է, հենց միջին ուղու մոտեցում։ Եվ այս պարագայում բժշկության մասին խոսելուս եւս, որովհետեւ առնվազն ինք միշտ ասում ենք, որ շատ ավելի դժվար է գնալ հոգևոր զարգացման ճանապարհով, երբ որ մարմինը դոգորված է հիվանդությունների մեջ, եւ դրա համար անհրաժեշտ է նախ եւ առաջ գոնե ձգտել առողջ լինել։ Հիմա փորձենք այդպես մի քանի տար դիտարկել։ Առաջինը դեռ շատ հետաքրքիր է, մի անգամ մենք դրա մասին խոսեցինք, հիգիենայի գաղափարի մասին, մենք ընդհանրապես չենք դիտարկում հիգիենան որպես կարևոր տար։ Տեսեք, մի անգամ բան էր, տենց ոնց որ նայեցինք, որ ընդհանրապես հիգիենայի մասին մենք դիտարկում ենք որպես մաքրություն, այսինքն տարածիորեն նշանակում է բուժիչ, այսինքն այն ինչ որ բերում է առողջություն, ոչ թե այն ինչ որ զուտ մաքուր է կամ ոչ մաքուր եւ այլն։ Դա այդ ինչ որ այդ տարօրինակ տրանսֆորմացիա է, որ մեր մեջ դա այդպես է։ Երբ որ դու դիտարկում ես, որ դա ոչ թե զուտ մաքրության մասին է խոսք, այլ այն ամբողջի ինչ որ պիտի բերի առողջություն, դու շատ ավելի նուրբ կլինես այդ հարցում,
Եվ այն հիգիենայի մասին, երբ մենք խոսում ենք, առնվազն մենք մտածում ենք, որ խոսքը գնում է մարմնի, ոչ։ Ինչպես եւ ամեն ինչում, մարմնի, խոսքի, այսինքն հույզերի, մտքի եւ ընդհանրապես, եթե ընդհանուր դիտարկին, կապա էներգիաների։ Ու չեմ ուզում կրկնվել, որտեղ նման դաս արել ենք շատ վաղուց, բայց այսա առաջիններից է, որ մենք չենք պահում եւ որը բերում է հիվանդությանը։ Մարմնի, հույզերի, մտքի եւ էներգիաների հիգիենա։ Մենք ոչ միայն չենք դիտարկում դրա անհրաժեշտ մաքրությունը, այլ մենք չենք դիտարկում, որ այն պիտի բերի առողջություն։ Սա կարևորը ոչ միայն չվնասի, այլ նաեւ բերի առողջություն։ Եթե դիտարկում ես հիգիենան ոչ միայն չվնասելու, այլ նաեւ հենց այդ տեսանկյունից, շատ ավելի ուրիշ ձևով ես դիտարկում, որովհետեւ մարմնի հիգիենան հասկանալի է, հա։ Հասկանալի է, չի նշանակում, որ բոլորը դա գործածում են, բայց լավ գոնե դիտարկեցիք։ Եկանք հույզերի հիգիենային, եւ մենք անկապ հույզերի ստվար զանգված, որ մարդիկ ունենում են։ Շատ անիմաստ, անընդմեջ ինչ-որ տարօրինակ բաներով տարվելով եւ այդ հիվանդագին հույզեր ունենալով, ու այդ հիվանդագին հույզերը չեն վնասում որևէ մեկին, հենց մեզ։ Երբ որ մենք ասում ենք, որ այն բացասական հույզեր ունենալը լավ չի, այդ դա չի բերում ոչ մի բան այն մարդուն, որի հանդեպ այդ բացասական հույզերն են տածվում։ Միմիայն հենց ինքը մարդը սկսում է շատ ավելի քիչ պահպանել ըստ այդմ հույզերի հիգիենան և ըստ այդմ վնասվում։ Նույնը մտքի, մտքի մակարդակում ընդհանրապես դժվար է խոսել, որովհետև այն հսկայական զանգված ինֆորմացիայի անկապ նորից, նույնիսկ ընդհանրապես իմաստավորված, իմաստավորված էլ չի այն ամբողջ մասիվը, որ մենք ինչ-որ ինֆորմացիայի բան ենք ունենում, եւ դա էլի բացարձակ խախտում է մտքի հիգիենան։ Էներգիաների մասին էլ խոսք չկա, որտեղ այդ ամբողջը արտադրում է էներգիաներ, ու բացի այն մոգական, որ մեզանում ինչ-որ մոգական է ասոցացվում էներգիաների հոսքի, նաև ընդհանրապես առօրյա մակարդակում։ Եվ այդ առօրյա մակարդակում հիգիենայի չպահպանումը ի վերջո բերում է հիվանդությունների, հիվանդությունների տարածման և ի վերջո այն ամբողջի ինչում, որ մենք ապրում ենք։ Սա շատ կարևոր է, որ մենք դա դիտարկենք և գոնե դրա մասին հիշենք։ Եվ ըստ այդմ, պետք է հնարավորինս փորձենք այդ 4 մակարդակում հիգիենան պահպանել։ Սա առաջին հիմնական խորհուրդն է։ Երկրորդը, երբ որ դիտարկում ենք արդեն հենց Տիբետի բժշկության աշխարհահռչակ, հա, Տիբետյան բժշկության հիմքերը, ապա առաջինը տենց առաջի պարս խորհուրդներ, թե ինչպես պահպանվել հիվանդություններից եւ ինչպես գոնե հետևել առողջությանը։ Պարս, տենց պարս ամենաբաները վերցրեցին։ Ու առաջինը իհարկե ճիշտ ապրելակերպ։ Բայց մեր քաղաքակրթությունը հզոր է ճիշտ լավ գաղափարներ աղավաղելու մեջ։ Մենք ինչ-որ իրոք երբեմն մտածում ես, որ այն հսկայական էներգիան, որ այս քաղաքակրթության մեջ ծախսվում է աղավաղման վրա, եթե ծախսվեր լավ բաների վրա, մենք շատ լավ վիճակում կլինեինք։ Չէ, որովհետև այդ նենգափոխությունը, որի մասին մենք ասում ենք, դա էլ է, չէ՞, լիքը էներգիա, լիքը ինչ-որ մշակումներ են անում, թե ոնց աղավաղվի եւ այլ, կարելի է դա լավ բանի դնել։ Հիմա այս ճիշտ ապրելակերպը չգիտեմ ինչա դարձել, ընդհանրապես ոչ ճիշտ ապրելակերպ դարձավ, բայց ճիշտ ապրելակերպի գաղափարը այնուամենայնիվ կարևոր է։ Ոնց որ մենք ասենք, որ յոգան ընդհանրապես նսեմացավ, հիմա նսեմացավ նաեւ ճիշտ ապրելակերպի գաղափարը, որովհետեւ առաջնայինը ճիշտ ապրելակերպում ոչ թե դա է, թե դու ես չես ուտում, իսկ սա ուտում ես, ու այսպես ես ուտում, ու գլյուտենն ես ստուգում, կամ չգիտեմ ինչ ես անում, ոչ, մոտիվացիա ունենալը, ամեն ինչում ունենալ մոտիվացիա։ Մենք մոտիվացիայի թեմայով սպանում ենք առաջի կուրսից ի վեր, եւ երևի ամեն դասը ես ասում մոտիվացիայի մասին։ Առողջության տեսանկյունից մոտիվացիան դա իմաստավորված անել ցանկացած բան, ինչ որ դու անում ես։ Երբ որ այդ տեսանկյունից ես նա տեսանկյունից ենք նայում, ինքը լրիվ հյուսվում է հիգիենային գաղափարի հետ, որովհետև եթե կա մոտիվացիա, ապա այդ հիգիենան ապահովվելու է, եթե ոչ, ոչ։ Ու մեր չմոտիվացված ինչ-որ բաներ անելը,
չմոտիվացված քեֆեր, չմոտիվացված ցավակցություններ, չմոտիվացված առավոտ արթնանալ, չմոտիվացված երկուան քնել եւ այդպես շարունակեց։ Մի տեսակ այդ որ հիմա ժամանակակից սմարթֆոնների մոտեցումը, որ պիտի այս ժամին զնգա, որ դու չմորանաս շարժվել, այս պահին զնգա, որ դու չմորանաս ջուր խմել, ուզում ես թե դու չես ուզում, չգիտեմ ինչ ես անում, չկապ չունի, ժամը դե եւ դու պիտի ասենք շարժվես։ Ու սարսափելի է, մենք հասել ենք դրանց, որ մեզ պետք է հիշեցնենք, որ մենք պիտի շարժում կատարենք, կամ մենք պիտի ինչ-որ հիշատակում ունենանք, որ պետք է ջուր խմել կամ ինչ-որ մի բան։ Մենք այնքան մեզ չենք լսում, որտեղ համարում ենք շատ օգտակար ֆունկցիաներ։ Դրա համար գիտեք, տենց վերջերս մեկի հետ խոսում էի, բացատրում ինչ-որ բաներ, մեկին ասում եմ մի քիչ բարդ է, ես ասում եմ, հա, տենց ծիծաղում ենք վերջում, որ այնքան ամբողջ աղավաղված է, որ որ մասն էլ փոքրիկ ուղես, արդեն լավ է։ Տեսակ չի, տենց երբ որ այդ բարդ համակարգը տիբետյան բժշկության, որ սա պիտի այսպես լինի, սա պիտի այսպես գործածի, ինչ են մեզանում, մի հատ փոքրիկ բան էլ փոխում ես, արդեն ասում ես, ֆո, լավ էր, որովհետև ընդհանուր ամբողջ ժամ վատ է, եւ լավ նորը, որ ընդհանրապես վատ է։ Այսպես առաջինը դա մոտիվացիան է, երկրորդը նորից նույնի հիգիենայի, կոնե հնարավորինս պահպանելը հիգիենան մտքի եւ հույզերի մակարդակում։ Եվ ես մտածում եմ, այն մարդիկ այնքան անպաշտպան են հիմա, նույն հեռախոսի կախվածությունը գնալով շատ ավելի լուրջ է դառնում, եւ իհարկե մարդիկ իրոք պաշտպանված չեն։ Ես չգիտեմ ինչպես կարելի է դա լուծել, բայց գիտակցվածությունը բոլոր հարցերի պատասխան է տալիս է։ Ես չգիտեմ ինչպես դա լուծել մյուսների հանդեպ, բայց երբ որ մենք ամեն մեկս կարողանում ենք ապահովել գիտակցվածությունը, մենք հիգիենան կապահովենք ինքնս դինքյան։ Դրա համար նորից եւ նորից գիտակցվածության թեմա։ Երրորդը դա է ռելաքսացիա։ Մենք այդ բանը, այդ լարվածությունը, մի տեսակ, մի գուցե մենք արդեն ուրքի ենք հասցնում լարվածությունը։ Երբեմն մտածում եմ անգամ, որ մենք հիանում ենք մեր լարվածությամբ, որովհետև դա մեզ մի քիչ, չասեմ անմեղսունակ է դարձնում, բայց մի տեսակ մեղավորությունը գցում ենք նրանով։ Նայեք հիմա, օրինակ, իրոք աշխարհում շատ տարածվում են հոգեկան հիվանդություններ, ասենք շիզոֆրենիան, արդեն ընդհանրապես հասնում է սարսափելի մակարդակ։ Երբ որ դիտարկում ես, շատ դժվար է դիտարկել, երբ դա իրոք շիզոֆրենիա է, երբ չէ։ Հիմա երբ որ դու նայում ես, մտածում ես, օրինակ, երբ որ մարդ հոգեկան հիվանդ է, արդեն ինքը դրանով կարողանում է արդարացնել իր սխալ վարքագիծը։ Մենք առողջ մարդուց կարող ենք պահանջել, որ ստրեսային իրավիճակներում մարդ իրեն միևնույնը շարունակի տիրապետել։ Երբ որ դու ասում ես, ես հիվանդ եմ, կուզեի տիրապետել ինձ, բայց չեմ կարող, հիվանդ եմ, դու վերջ, դու արդեն պարզապես քեզ բան ես, ոնց որ թուղթ ես հանում, որ դու այլևս իրավունք ունես քեզ չտիրապետելու։ Ըստ այդմ, երբ որ նայում եմ շուրջը, ես ասում, շատ հեշտ է այսօրվա օրով, շատ ավելի հեշտ է լինել հիվանդ, որովհետև դա քեզ ինչ-որ ձևով ապահովում է։ Ես թուղթ ունեմ, դրա համար ինչ ուզում եմ անում եմ։ Հիմա մեր ղեկավարն է, երևույթին թուղթ ունի, դրա համար ինչ ուզում է անում է։ Կա հնարավոր է, հնարավոր է, որ դու այդպես փորձես շարժվել եւ դրանով քեզ անընդ մեջ ապահովագրես։ Ես չեմ ասում, հա, իհարկե ցավոք սրտի կան իրոք մարդիկ, որ շատ ավելի լուրջ խնդիրներ ունեն, բայց ըստ էության մենք պիտի դրա մասին շատ կանի փորձենք մտածել։ Ըստ այդմ, երբ որ լարվածությունը շատ է, մենք դրանով սկսում ենք մեզ անընդհատ արդարացնել։ Մենք ասում ենք, հա, ինձ չեմ տիրապետում, բայց որովհետև լարվածությունը շատ է, այո, չեմ անում այս բաները, որովհետև լարվածությունը շատ է, եւ այլն։ Մենք իրոք սկսում ենք մեզ արդարացնել, եւ ըստ այդմ մենք աղոթում ենք մեր լարվածության վրա։ Դա մեր ժամանակակից աստվածներից, բացի հեռախոսից եւ այլն, նաեւ մեր լարվածությունն է, որտեվ ինքը մեզ արդարացնում է։ Սա լուրջ թեմա է, որի մասին պետք է հնարավորինս շատ մտածենք։
ձուր միշտ ասում ենք զբաղվածությունը եւ լարվածությունը, այդ երկու արհեստական ստեղծված բաները, հաջորդը դա կարգապահությունն է։ Կարգապահությունը, գիտես, կարգապահությունը աստեղության արհեստական դար է, որովհետեւ դու ինքդ ես քեզ սկսում ինչ որ կարգապահության վերև, դու ինքդ կարող ես որոշել քեզ համար ռեժիմ եւ այլն։ Օրինակ, երբ որ մենք ուսմունքում խոսում ենք ուղտերից, իսկ ուղտերի մասին անընդմեջ խոսում ենք, որովհետև դա պարտադիր պայման է, հոգևոր զարգացման ցանկացած աստիճանի համար ուղտ տալը եւ ուղտ պահելը պարտադիր նախապայման է։ Առաջի փուլում, հետո ավելի բարձր, հետո ավելի բարձր եւ այդպես շարունակ։ Ուղտերը կարգապահության ձև են, ոչ այլ բան։ Որովհետև մենք իրոք, մենք չենք չենք կարող մեզ պաշտպանել սխալներից, ոչ թե որովհետև մենք տրամադրվում ենք սխալաներին, դա լինում է իհարկե, բայց դա այլ հարց է, այլ մենք չենք կարող տեսնել ամբողջը, մենք սխալական ենք եւ դրանում ված բան չկա, ված բան կա դրանում, երբ որ դու հստակ գիտես, որ սա սխալ է եւ վնաս է եւ շարունակում ես դա անել, երբ որ դու փորձում ես հաշվարկել հնարավորինս եւ տեսնել, թե ինչքանով է դա վատ, ինչ որ վնաս պատճառում, թե չէ, բայց մի գուցե դու սխալվես միևնույնն է, ոչինչ։ Խնդիրը, երբ որ դու չես սովորում քո սխալից եւ չես փորձում փոխվել ես դայդը եւ չես փորձում ինչ որ ձեւով նորից ուղտ տալ, որ դու այլևս սխալ չես ան, բայց սխալվելը այնքան խնդիր չէ։ Կարգապահությունը սովորեցնում է մեզ վերել կյանքը մի քիչ ավելի հավաքված ունի եւ ըստ այդմ մենք ավելի շատ հեշտ կարողանում ենք տեսնել մոտիվացիաները եւ գնալ առաջ։ Դրա համար կարգապահությունը թերևս գործիք է, բայց անհրաժեշտ գործիք։ Եվ հաջորդը, որ արդեն բուն դասական տիբետյան բժշկության առօրյա խորհուրդներից է, դա բնության հետ կապը եւ բնության հետ կապի չխզումը, որը նորից մեզանում շատ ցավոք սրտի։ Միգուցե նորից, երբ որ հետ ես գնում, մտածում ես ուրբանիզացիայի հարցն է, եւ ինչքան ավելի իրոք, ինչքան ավելի այդ մեծ քաղաքները, ավելի ու ավելի այդ մեգապոլիսների առաջ գալու հետ եւ այլն, ամբողջը իրոք շատ ավելի շատ փչացավ եւ շատ ավելի շատ հիվանդություններ առաջացան, բայց դա անխուսափելի է։ Մենք կարող ենք տխրել դրա համար եւ այլն, բայց երբ որ մարդկանց քանակը շատանում է, դու չես կարող այլևս ուսապես մեգապոլիսներից։ Դրա համար գոնե առնվազն դու փորձում ես շարունակել գոնե հիշել, որ դու բնության մասն ես եւ պիտի կարողանաս բնության հետ այդ կապը պահել։ Դա նորից դժվար է, ոչ մեկ չի պնդում, որ դա հեշտ է, մանավանդ երբ որ քաղաքում սկսում են ամբողջ այգիները ջարդել, ծառերը կտրել եւ այլն, այլ ավելի դժվար է լինում, բայց մենք կարող ենք դա փորձել ապահովել։ Եվ վերջինը սնունդն է։ Եվ դա սնունդի մասին շատ տարբեր բաներ կարելի ասել, մենք մեր առողջական ծրագրում դիտարկում ենք սննդակարգը անհատական, բայց երկու հիմնական կետ, որի վրա շատ կենտրոնանում է տիբետի բժշկությունը, առաջինը այդ գիտակցված, նորից գիտակցվածությունը, գիտակցված ուտելը եւ շնորհակալությամբ ուտելը։ Շնորհակալությամբ ուտելը, երբ որ դու գիտակցված ես ուտում եւ շնորհակալությամբ, դու դանդաղ ես ուտում, դա այն կետերից մեկն է, որան դա ասում ենք, որ դու չի կարող գիտակցված եւ շնորհակալությամբ արագ-արագ ուտել։ Դրա համար փորձում ենք ավելի դանդաղ ուտել, գիտակցված եւ շնորհակալությամբ, շնորհակալությամբ նորից եւ նորից, որովհետեւ մենք չենք տեսնում, մենք իրոք այդ կապը ընդհանրապես չենք տեսնում, բայց երբեմն այնտենց հա առօրյա կյանքում մարդիկ, ովքեր գործարանում աշխատում են, կաթը ստանում են, այդ կաթի մեջ մի մեկին 10 ջուր են դցնում, այդ մեկին 10 ջուրը ինչ-որ մեկին 10 կրախմալ են ավելացնում եւ այլն, բայց հետո դու ուտում ես ինչ-որ ենթադրենք թթվասեր, որի մեջ սիրուց բան չկա, թթու բաներից շատ բան կա եւ այլն, բայց համենայն դեպս միևնույնն է, դա ջանք է, դա մոտեցում է աղավաղված, բայց դա իրենց մեղավորությունը չի ամեն մեկի։ Ըստ այդմ մենք մտածում ենք, բայց այդ մարդիկ էներգիա են ներդնում, ու ինչ որ միտեղ կովը տվել է կաթ, այդ կովը, կովի կաթը մեկը հավաքել է, հետո այդ ամբողջ process-ը, երբ որ դու այդպես ես մտածում, հետո մեկը չի հալարել, մեքենան վերել է դա, հասցրել է, այդ process-ը, երբ որ այդպես ես տեսնում, դու իրոք կարող ես գալ շնորհակալություն։ Դա հնարավոր է, դժվար է, որովհետև մենք այլ ձևով ենք ապրում, մենք սկսում ենք մտածել, աշխատավարձա ստանում, դե թող բան, այն կողն է, դե խոտա ուտում, թող տա, բայց ոչ մեկ պարտավոր չի։
ոչ մեկ, ոչ մեկին, ոչ մի բան պարտավոր չի։ Եվ մեր բազային մեծ շնորհակալության են գրավականի 4 հիմնական սյուները, հողը, հողը, որ մշտապես տալիս է։ Մենք քամում ենք հողը։ Մի տեսակ է ցել, երբ որ Հայաստանով գնում ես, մենք շատ տեղեր ենք գնում Հայաստանում, շատ սիրում ենք երկիրը, երբեմն սա ենք խոսում։ Սերը քիչ է մեր երկրում, այդ հողի հանդեպ սերը քիչ է։ Կարող է մարդիկ իրար սիրում են, մայրերը սիրում են իրենց զավակներին, զավակները սիրում են ծնողներին, ծնողները, այսինքն դա կա, մարդիկ ենք, առանց դրա հնարավոր չի, բայց հողի հանդեպ սերը գնալով պակասում է, է հողը չի կարող առանց դրա։ Մենք այնքան փոխկապակցված ենք մեր ոսկորները և մեր մաշկը նույն հողն է, մենք այնքան փոխկապակցված ենք, որ եթե չենք սիրում դա, մենք չենք սիրում նաև սա։ Մենք չենք կարող դատարանջատել, նույն հողն է, մի քիչ այլ ձևով կառուցված, քիչ այլ բաղադրությամբ, բայց երբ նույն հողն է։ Երբ որ այդպես ես նայում այդ հողի հանդեպ ջերմությունը, սերը, երբ որ դա քիչ է իրոք, մենք գալիս ենք դրան, ինչ որ գալիս ենք, ջուրը մեծագույն խնդիր է այս աշխարհում։ Մենք շատ տխրում ենք մեր պատերազմի համար, որովհետև դա մեր մոտ է, մեր պատերազմն է, մեր վտանգն է եւ այլն, պարզ է, որ տխրում ենք, բայց աշխարհը ջրային պատերազմների եզրին է եւ ընդհանրապես պարզ չի ինչ է լինելու, որտեղ ջուրը չի երիկում։ Ջրի մուրացկանություն, օրինակ ես վերջերս որ իմացա այդ ջրի մուրացկանության մասին, չգիտեմ, մենք չենք կարող դա պատկերացնել, բայց մենք դրան կարող գալ, ցավոք սրտի հնարավոր որ շատ շուտ, որտեղ ջուրը պակասում է ամբողջ աշխարհում, մենք այդ ջրի հանդեպ շնորհակալությունը եւս չունենք։ Ու այդպես շարունակ, այսինքն այդ ամբողջը, երբ որ փորձում ես դիտարկել, այդ պահին միայն, երբ որ ջուր ես խմում կամ հաց ես ուտում, մեկ ակնթարթ մտածել շնորհակալության մասին կարևոր է։ Սա ունակ Տիբետում, երբ որ տենց սովորում ես, հա, այն մտքում են, ասում, բայց տենց, մի տեսակ հենց մինչև հաց ուտել, այդ մի ակնթարթ մտքում ասել շնորհակալություն և նվիրաբերում են, դա մշակույթ է։ Միգուցե հենց ուտ մշակույթի հարցն է, որ այդպես պիտի դաստիարակվի մար, բայց երբ որ դու դա սովորում ես, մի քիչ ինչ-որ բան փոխվում է կյանքում։ Սա սնունդի մասին։ Եվ երբ որ արդեն դիտարկում ենք հիվանդությունները, մենք Տիբետի բժշկության մեջ դիտարկում ենք 4 հիմնական պայման, ես նախապայման, որոնց պատճառով առաջացավ հիվանդությունը։ Մեկը սնունդն է, տարաբնույթ, մեկը կենսակերպն է, ապրելակերպը իր սխալներով հանդերձ, մեկը ժամանակն է, ժամանակի մասին ասել շատ բաներ կարելի ասել, բայց հիմա չկանգնենք դրա վրա, եւ վերջինը դա դեմոններն են։ Ու դեմոններին միշտ դիտարկում ենք, Տիբետում ավելի շատ են դիտարկում, որովհետև կապը բնության հետ չեն կորցրել, ըստ այդմ դեմոնների հետ կապն են չեն կորցրել։ Մենք դա անտեսում ենք, բայց երբ որ տենց ուրիշ ձևով ես դիտարկում բացասական էներգիաների, այդ բացասական էներգիաները ուժը ամբողջ ասվում է, ըստ այդմ բացասական էներգիաներից երևի ճնշող մեծամասնությունը հիվանդությունների, որտեվ ամենուրեք են և համատարած են։ Հիմա երբ որ այդ բանով շարժվենք, ասենք, առաջինը, հիվանդությունը ցանկացած պարագայում, ցանկացած, ինքը ազդանշան է, ազդանշան է, որ ինչ-որ մի բան կամ սխալ է, կամ դու քեզ մաշեցնում ես և օրգանիզմը ասում է, չգիտեմ մնացածը ոնց, ես դեմ եմ, կամ էլ կարմիկ, երեքը հնարավոր է։ Ըստ այդմ մենք, երբ որ Տիբետի բժշկության մեջ շատ հստակ մինչև հիմա արկա, երբ որ կարմիկ է, շատ հաճախ իրենք ասում են կարմիկ է, ըստ այդմ դու ավելի լավ է ուխտել, բաներ անես, փորձես փոխվել, եթե կարողանաս կյանքդ փոխել, իմաստունի բուժել, եթե չէ, շատ հիվանդություններ ըստ այդմ կարմիկ են։ Նորից, ոչ մի հիվանդությունը պատիժ չէ, սա ամենատարածված սխալն է, որ մարդիկ սկսում են մտածել, որ հիվանդությունը պատիժ է, ոչ, հիվանդությունը հնարավորություն է ինչ-որ բաներից ձեռք բազատվելու, որ մենք այս կամ այն կյանքում առել ենք և մաքրվելու, գնալու ավելի մաքրված առաջ,
Ăsta e de mică ce care o hline patiș. Baiți ați da nășan care o vor organism asume ies el cem dimanum, co ice, orina, chianchi ritmi, cam co ice aprilia chepi. E te duceți tu ins antesume, de ies e cheze mantesum, e fi mandanum. E noi ne ai de ghel hocnațuțian, ghel lervațuțian, noi ne dreare. Այսինքն când միշտ մենք պիտի կարողանանք այդ պահին մարմինը լսենք, կամ եթե չենք լսում, դե դա էլ մեր ընտրությունն է, կարելի է այդպես հաջորդը, տենց դրա մեջ թեթև, բայց որ շատ կարևոր է, եթե մենք, դաժե եթե ֆիզիկա-սոմատիկայի տեսանկյունից չդիտարկենք, սովորական բարերի մեջ, լեզվա մտածողության մեջ մենք շատ հստակ այդ կապը տեսնում ենք։ Հա երբ որ ինչ-որ բաներ, այս իրավիճակը չեմ մարսում եւ տալիս է ստամոքսային, ստամոքսավիկային տրակտը վարիա գնում, որտեղ մենք իրավիճակները չենք մարսում։ Կամ շունչը կտրվում է այս ինչ-որ գաղափարից եւ ինքը իհարկե շունչը կտրվում է եւ այդպես շարունակ, այսինքն մենք լեզվա մտածողության մեջ ահագին այդ նույն կապը արտահայտում ենք, որը օգտակար է, երբ որ մենք զգում ենք, որ մենք մի բանի մասին շատ ենք մտածում կամ խոսում, եւ դա ինչ-որ ձևով արտահայտում է մարմնի խնդիրը, այդ պահին մեզ պիտի բռնացնենք եւ ավելի դրա վրա կենտրոնանանք, որովհետեւ ճնշող մեծամասնությամբ նույն բաների արտահայտումն է։ Եվ հիմա արդեն, քանի որ մենք իսկ նոր առողջական ծրագրով նաեւ պիտի մի քիչ պատմենք նոր առողջական ծրագրի մասին, հենց հերթով փորձեմ դիտարկել։ Նայեք, առաջինը մեր բժշկության խնդիրը, բայց դա երևի բոլորովին վերջերս հա եղավ, որովհետև ես դեռ հիշում եմ իմ ջահել ժամանակ, հիշում եմ բժիշկներին, ովքեր չէին առաջնորդվում այս ժամանակակից միլիոնավոր հետազոտություններով, որտեղ հիմա գալիս ես բժշկին ու մարդիկ հնարավորություն չունեն, դա շատ կարևոր է եւս ֆիքսել, որ մարդիկ հնարավորություն չունեն լրացուցիչ հսկայական գումարներ տալու եւ հետազոտվելու, բայց մարդիկ հիմա այլևս բժիշկները ճնշող մեծամասնությամբ չեն էլ փորձում դիտարկել, մինչև դու այն ստվար զանգվածը հետազոտությունների չանցնես։ Ու քանի որ հետազոտություններն կարող են իրարամերժ լինել կամ կարող են ինչ-որ մի բան, ինչքան շատ, այդքան լավ սահման չկա։ Մինչև դու արդեն մտածում ես ավելի լավ չբուժվեմ, քան ես ամբողջ հետազոտությունը։ Տիբետի բժշկության մեջ դες դասական երեք բանն են, ասում արտակին հայացք, դες հասը հայացք, հարց, շփում։ Շփում այսինքն հպում, հա, ոնց որ։ Դե դա պուլսն է։ Հիմա պուլսը մենք ի վիճակի չենք, բայց հայացքը այնքան կարևոր, երբեմն այնպես մի տեսակ ընդհանուր նայում են եւ ամբողջ խնդիրները ասում են միանգամից։ Դե ոնց բան։ Մի հատ մեծ պլյուս կա Տիբետի բժշկության մեջ, որ իրոք մի տեսակ այդ ամբողջ նախ ջերմությունը, որ դա մեր ավակումը կհիշի ջերմությունը բժիշկների, որ արդեն այնքան լավ ես քեզ զգում, որ գալիս ես մի տեսակ տենց արդեն շփվում ես բան այն ջերմությունը, որը կա, արդեն շատ կարևոր է, բայց երկրորդը այդ պահը շատ հստակ է, որ այդ ամբողջ գոնե դիտարկման պլյուս քո պատասխաններով, քո նկարագրությամբ դու արդեն հիմնականում կարողանում ես ճիշտ կարծիք կազմել հիվանդությունների և խնդիրների մասին։ Կարող է լինել խնդիր, որի համար արդեն հետազոտություններ են պետք, իհարկե այո, բայց գոնե մոտավորապես դու կարող ես գալ ինչ-որ գծին, որում որ երևում է։ Եվ երկրորդը մեր առողջապահությունը, մենք դրա մասին անընդհատ խոսում ենք, բուժում է, ոնց ենք ասում, ախտանշանները, այլ ոչ թե մարդու։ Օրինակ դա ընդհանրապես Տիբետի բժշկության մեջ չի լինում, ընդհանրապես, որովհետև դու ընդհանուր առմամբ, դու ընդհանուր օրգանիզմ ես, երբ որ քո մեջ ինչ-որ մի բան խախտված է, դա նշանակում է, որ ամբողջ օրգանիզմում ինչ-որ մի բան այլևս խախտված է, ոչ թե առանձին ստամոքսը վատ է, մնացած է լավը, չէ, որովհետև էներգիաների հոսքով այլևս գնում է ինչ-որ մի բան խախտված։ Ըստ այդմ քո հույզերը այլը կլինեն, քո մտքերը այլը կլինեն, քո որակները կսկսեն փոխվել եւ այդպես շարունակ։ Եվ շատ հաճախ այդ որակների դրսևորումը, մտքերի, հույզերի ինքը հստակ մեզ բերում է էլի մեր ֆիզիկական մակարդակում առկա հիվանդությունների։ Սա կարևոր է եւս, երբ որ մենք դա ամեն մեկս ֆիքսում ենք, մենք արդեն իսկ կարողանում ենք մի քիչ մեր վրա աշխատել։
անկախ դրանից բժիշկ են, թե բժիշկ չեն։ Սա ևս կարևոր է, եւ մյուսը այդ բնության պարգևների անտեսումը։ Մենք քիմիայից կարճած ենք եւ միգուցե նորից, միգուցե այլ ընտրանք չունեինք եւ այլն, բայց երբ որ խոսում ենք բժշկության Բուդդայի մասին, ապա առանցքում հենց դա է, այդ մեծ պարգևը բոլոր շնչող էակներին, մեծ պարգևը բժշկության Բուդդայի կողմից, դա խոտաբույսերն են, միներալներն են եւ այդ ամբողջ օգտակար բաները, որ համատարած են։ Հա, կա մոտեցում, շատ հետաքրքիր, որ յուրաքանչյուր լանդշաֆտը ինքը իրեն իր պարգևներ ունի, իր մարդկանց համար նաև, այսինքն իր տեսակի, հա, ոնց են ասում, դա ամեն դեպքում, ու դա ևս շատ կարևոր է, այսինքն այնպես չի, որ հենց տիբետյան բժշկությամբ մենք պիտի բուժենք, մանավանդ, որ աշխարհը շատ տրանսֆորմացվել է, մենք դրա մասին էլի շատ ենք խոսում, աշխարհը շատ տրանսֆորմացվել է եւ միգուցե այդ ինձ թվում է տիբետի բժշկությունն էլ է զարմանում ընդհանրապես, թե ինչեր են ի հայտ գալիս աշխարհում, ու դա այնքան սխալ ապրելակերպի եւ այնքան քիմիայի ազդեցությամբ, որ առաջանում են հիվանդություններ, որ վստահ հին ժամանակներում մարդիկ չէին էլ պատկերացնում, որ նման հիվանդություններ կառաջանան։ Ըստ այդմ միշտ ասում ենք, որ ճիշտ մոտեցումը դա այդ ինչ որ ձևով կոնվերգենցիա է, երբ որ դու միացնում ես մեր գիտելիքները եւ փորձում ես միացնել նաեւ արևելյան գիտելիքները, դա դժվար է, միանշանակ դժվար է, բայց գոնե փորձում ենք անել դա։ Եվ ինչ, ըստ այդմ մենք ոնց ենք աշխատում, դա էլ ասեմ, երբ որ դա պարզապես եթե հետագայում հետաքրքիր լինի, այդ ընդհանուր դիտարկումը մարդու, որը շատ կարևոր է, այս խնդիրները, այս հնարավոր խնդիրները, որ կարող են լինել, որովհետև եթե այս որակները կամ այս ինչ-որ բաները կան, ապա հնարավոր է, որ այս հիվանդությունները առաջանան եւ մարդ պիտի կարողանա հնարավորինս կանխարգելի, ըստ այդմ ճիշտ սննդակարգ, ըստ այդմ ճիշտ վարժություններ եւ ըստ այդմ մի քիչ շտկումներ ապրելակերպի մեջ, առօրյա ապրելակերպի մեջ։ Սա այդ մեր անհատական առողջական ծրագիրը, եւ երկրորդը դա էներգոթերապիայի դասերն են, որ վաղվանից ենք սկսում, այգում, դուք գրելուք չէ, որ այգում, դա վաղվանից շաբաթը մեկ անգամ, դա մարմնամարզությունը, ու ինքը ունիկալ է, որովհետև միայն տիբետեր են կա դա, ու ես դից չկրել թարգմանել եմ, բայց շատ հեշտ մարմնամարզությունը, հիմնականում ունակ յոգայի շատ լավ վարժություններ կան իհարկե, բայց իրենք շատերի համար դժվար են, կան բազային մարմնամարզության այդ պարզ մի քանի համակարգեր, որոնք որ զուտ էներգիայի հոսքը կարգավորում են, ըստ այդմ կարևոր է, մեկ այդ դա այդ էներգիայի հոսքը կարգավորող վարժություններ, մյուսը մեդիտացիա, այն մենք դասավանդում ենք մեդիտացիա, բայց ես վերջից անդադար ասում, մեդիտացիա դժվար է, մինչև որ դու ընտերանում ես մեդիտացիայի, դա դժվար է, բայց կան այդ պարզ գոնե, երբ որ ասում ենք ես մարդիկ չեմ անում, որովհետև դժվար է, խնդիր չկա, կարելի գոնե այն պարզագույնը անել, որպեսզի մի քիչ ավելի քեզ հավաքես, ու դա ես վստահ եմ, որ ավելի լավ է մարդ անի պարզ բան ու իրեն հավաքի, քան ինքը անընդհատ ջանք թափի պարզ բան անելու, արդյունքում ոչ մի բան չանի, սա այդ մեջտեղի երի ուղղությունը։ Եվ երրորդը տարիքների հետ կապը, նորից եւ նորից տարիքների մասին են, օրինակ նորից Տիբետում ու անպայման չի, որ բժիշկները, մարդիկ, ովքեր գնում են հոգևոր զարգացման ճանապարհով, վանականները, ինչ որ մակարդակի հասած, հիմնականում ճնշող մեծամասնությամբ հեշտությամբ ասում են, որ տարիքն է խախտված մարմնի մեջ, եւ դա մեր վրա վատ է ազդում։ Հիմա օրինակ, երբ որ Հայաստանում դիտարկում ես այս ամբողջ հատվածը, հա, արմավիր, ոնց որ այսօր խոսում էինք, արմավիր, արագածոտնի արևմտյան մասը, ամբողջությամբ այդ ջրազրկված մասերը, պարզ է, որ ջրազրկված է հողը, ջրազրկված են նաև մարդիկ, եւ այն հսկայական թվով հիվանդություն է, որ հենց այս մասին ավելի բնորոշ է, դա հնարավոր է կարգավորել, այնպես չի, որ հնարավոր չէ, դրա համար պիտի պարզապես լավ ղեկավարություն լինի, որ դրա մասին մտածի, մտահոգվի եւ այլն,
Բայց չկա ու չկա, մեր անքը սպասելով, արդեն 30 տարի, չկա ու չկա, բայց դա հնարավոր է. Եթե հնարավոր չի ինչ-որ մեծ բաներով, գոնե անհատական մակարդակում փորձենք. Սա այսպես երևի թե ավարտեցի, եթե հարցեր կան, ասեք.